Կրեմլը զգուշացնում է Բրիտանիային՝ դու պատերազմի մեջ ես։ Հրթիռային հարվածը Միացյալ Թագավորությունը դարձնում է օրինական թիրախ՝ Պուտինի նախազգուշացումը։ Լոնդոնյան կրպակներից թերթերի վերնագրերը պատերազմի գույժ են տարածում Ռուսաստանի նախագահի վերջին հեռուստաուղերձից հետո։ Արդյոք իրենց երկիրը ուղիղ հակամարտություն է սկսում Ռուսաստանի հետ։ Փողոցում իրար հարցնում են սովորական անգլիացիները. Չէ ասի, թե սա անուղակի հակամարտություն է, դա հիմա գրեթե ուղիղ հակամարտություն է արդեն, այնպես որ շատ անհանգիստ եմ։ Իրոք չեմ ուզում, որ երեխաները պատերազմ գնան, տղաս դեռ փոքր է, բայց չէի ուզի, որ նրան կռվի մեջ գցեն։ Ուկրաինական բանակին Մեծ Բրիտանիայի մատակարարած Ստրոմ Շադաու հրթիռով այս շաբաթ առաջին հարվածը ստացավ Ռուսաստանը։ Դրանից հետո Մոսկվան օրեշնիկ նորագույն հրթիռը փորձարկեց Դնեպրոպետրովսկի վրա ու սպառնաց բոլոր այն երկրներին, որոնք Ուկրաինային թույլատրել են հեռահար հրթիռներով հարվածել Ռուսաստանի խորքերը։ Մենք մեզ իրավունք ենք վերապահում մեր զենքը կիրառել այն երկրների ռազմական թիրախների դեմ, որոնք թույլատրում են իրենց զենքն օգտագործել մեր թիրախների դեմ։ Փիթերը ճիշտ է համարում ռուսների դեմ կռվող ուկրաինացիներին աջակցելը, բայց փորձում է Ռուսաստանի զայրույթն էլ հասկանալ։ Նույնն է, որ Ֆրանսիան հրթիռներ ուղարկի մեզ վրա, դա մեզ էլ կջղայնացնի։ Պարզապես պետք է ավարտել այս պատերազմը, առանց նոր զոհերի։ Նրանք պետք է գտնեն իրենց հարցը լուծելու այլ ճանապարհ, ինչի դեմ էլ որ պայքարեն, միայն առանց մարդկային զոհերի։ ՆԱՏՕ-ի անդամ երկրներում հանրային կարծիքը ձևավորված է համոզմունքի վրա, որ պետք է ամեն գնով կանգնեցնել Ռուսաստանին, որ եթե Պուտինը հաղթի ուկրաինացիներին, հասնելու է նաև եվրոպացիներին, կործանելու է Եվրոպան։ Ակնհայտ է, որ Բրիտանիան զենք ու զինամթերք է տալիս Ուկրաինային, բայց մյուս կողմից հաշվի առնելով Ամերիկայի քաղաքականությունը եւ հավանականությունը, որ երբ Թրամփը գա, որոշակի օրենքը կկրճատվի ամերիկյան օգնությունը։ Եթե Բրիտանիան, Եվրոպան էլ չօգնեն Ուկրաինային, ի՞նչ կկատարվի հետո։ Անհանգիստ, բարդ դրություն է։ Դրությունն ավելի են բարձրացնում Մոսկվայում հրթիռի արագությամբ տարածվող սպառնալից հայտարարությունները, ուրբաթ Վլադիմիր Պուտինը խոստացել է շարունակել հրթիռային նոր համակարգի փորձարկումները, օրեշնիկի զանգվածային արտադրություն սկսելու հրաման է տվել ու ասել, ուրիշ հրթիռներ են ստեղծվում Ռուսաստանում։ Նորագույն համակարգի փորձարկումները շարունակելու ենք։ Անհրաժեշտ է սկսել սերիական արտադրություն։ Կարող ենք համարել, որ սերիական արտադրության որոշումն արդեն կայացված է։ Փաստացի, այն արդեն կազմակերպված է։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևն էլ Ալ Արաբիա հեռուստաալիքի հետ հարցազրույցում արևմուտքին մեղադրել է ռազմական հիստերիայի համար ու չի բացառել նոր էսկալացիան։ Եթե հակամարտությունը զարգանա էսկալացիայի սցենարով, ապա ոչինչ բացառել չի կարելի, քանի որ ՆԱՏՕ-ի անդամ երկրները ըստ էության լիովին ներգրավված են այս հակամարտության մեջ։ Նրանք պետք է հասկանան, որ կռվում են Ուկրաինայի կողմից։ Ընդ որում կռվում են ոչ միայն զենք մատակարարելով եւ ֆինանսական միջոցներ տրամադրելով, այլև կռվում են ուղղակիորեն, քանի որ Ռուսաստանի տարածքում թիրախների կոորդինատներ են տալիս եւ կառավարում են ամերիկյան կամ եվրոպական հրթիռները։ Ուկրաինան արևմտյան դաշնակիցներից խնդրել է հակաօդային պաշտպանության վերջին սերնդի համակարգեր, որ պաշտպանվի գերձայնային բալիստիկ հրթիռով ռուսական հարվածներից։ Զելենսկին հայտարարել է, որ պաշտպանության նախարարը արդեն բանակցություններ է սկսել գործընկերների հետ։